հայրենակիցները, մանավանդ արևի խամրումը 17-18 այդ փետրվարին համացանցային գնումներ կատարել, իսկ քանի որ ջրհոսում է, այնտեղ էլ Ուրանը ցուլում է, ուշադիր լինեն այդ խաբեությունները, իրենց գաղտնաբառը, ասում են երբեք մի ասա երբեք։ Այո, խաղերի միջոցով, օնլայն խաղերի միջոցով մի տվեք ձեր գաղտնաբառը, ձեր օգտանունը ոչ մեկին։ Վերջերս WhatsApp-ով հարց էր եկել, ես արդեն վախենում եմ պատասխանում, անդադ համապատասխան մասնագետներին եմ դիմում, արդյոք դա ճիշտ է, արդյոք դա մի արեք, ամբողջ մի գյուղ հարգելի Արտակ խաղացել էր ինչ-որ խաղ եւ մեծաքանակ, դա գումարը անհաշվելի չափով գումար են վատնել։ Իսկ դուք գիտեք, որ ինչ-որ կին Թրամփի անունով գումար էր ուղարկել։ Ոյ մամա ջան։ Վերջերս, չգիտեմ, համացանցում եմ լսել, որ Թրամփը օգնություն է խնդրել։ Ախր պետք է հասկանան մեր հարգարժան կանայք, հայրենակիցները, Թրամփի WhatsApp-ի համարը մենակ Նիկոլ Փաշինյանն ունի։ Ես թույլ չտո զանգի, մի խափնվեք։ Այդպիսի բաներին, այդ մեքենայություններից, խաղերի միջոցով, ասում եմ, մի քանի անգամ բաց են թողնում այդ գումարները, 1000 դոլար, 500 համապատասխան, ու միանգամից ու մի արեք, եւ այդ համացանցային գողությունները, այդ բոլոր դրամաշորթությունը տեղի ունենալ ամսի 17-18-ի մոտակայքին։ Եվ այսպիսի մի բանկային մասնագետ ինձ խորհուրդ տվեց, համացանցային գնումների համար հատուկ քարտ պահեք։ Հատուկ քարտ պահեք, լիցքավորեք այդ քարտը, այդ քարտով գնումները կատարեք, ձեր հիմնական քարտը մի տվեք։ Տեսեք, որի վրա պարբերաբար գումարներ Այո, այո, հատուկ մասնագետ է։ Հիմա էլ բան կա, տենց այդ էլեկտրոնային քարտեր կա, ի՞նչն է խնդիրը։ Էլեկտրոնային քարտեր կան, դրանք։ Այսինքն առանձին քարտ պահեք, փոխանցեք արեք։ Երբեք, երբեք, հիմա ես բանկի աշխատակցի գործն եմ կատարում, բայց քանի որ հանրային մեծ լսարան է ձևավորված եւ հենց խավարումները այդ հարթակն ասում են, երբեք բանկային աշխատակցի չի զանգելու, ասի գաղտնաբառը տուր։ Երևի այս մի փոքր հատվածով հարցազրույց ես կփորձեմ մի քանի հոգու հետ պահել։ Դուք հետ զանգեք, որովհետև այդ համարին չեմ պատասխան եւ այդ գողությունները, այդ դրամաշորթությունը շարունակվելու է։ Թող ուշադիր լինեն ջրհոսի վերջ, ցուլի վերջ, ջրհոս, ցուլ, առյուծ եւ կարիճ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածները։ Մանավանդ ցուլ, կարիճ, այդ առանցքը ֆինանսի առանցքն է։ Առյուծներն էլ ուշադիր լինեն։ Այո, նրանք, ովքեր ծնվել են օգոստոսի 20-ի մոտակայքում։ Ուշադիր եղեք։ Նաև փոխանցումներ կատարելիս ուշադիր եղեք, սխալ մարդկանց չփոխանցեք, որովհետև անվերադարձ կարող է լինել։ Նաև այսպիսի մի բան ասեմ, որ հնարավոր է 8, 9, 18, 19 տարվա վաղեմության գումարները հետ գա ձեզ։ Ուրա։ Ձեր ընկերները, համախոհները, նրանք կարող են համախմբվել։